Իմ ձեռքումա Հովիվ Արտուր Սիմոնյանի Մտքի նորոքում գիրքը։ Ես ինքս կարդացել եմ եւ այս օրերի ընթացքում երկրորդ անգամ նորից այսպես անցնում եմ եւ նորովի, բացվումա նորովի հայտություններով լծվում եմ։ Գիտեք, մի փոքր կօզեմ խոսամ այս գրքից։ Գիտեք, Հովիվ Արտուրը այս գիրքը գրելա 90-ականներին, հետո 2013 թվականին նոր եթե ուտ թվականին <th>արմացվել է այս դիրքը նոր տպագրվել է եւ գիտեք այս դիրքը ես շատ վկայություններում ծեսել որ ինքը ռեֆորմացիա ի ենթարկել մարդկաց մտածելակերպը անգամ եկեղեցու կյանքում եւ դա դուրս է եկել եկեղեցու շրջանակներից դուրս parzapes իմ կնոջ հետ եւ փոր խոսում էի գիտես այդ դիրքին մի բան ասեց ասեցի եւ որ հովարդուրը սկսեց քարոզել մտքի վերանորոգման համար ոչ միայն եկեղեցում, այլ նաև մենք մեր տներում սկսեցինք այն គիրառել, եւ գիտեք, ամեն հին բան, ինչ որ կար, որ պահում են, գիտեք, մենք սովորություն ունենք, չէ, հին բաները պահենք։ Սովորություն ունենք, դնենք, ասենք, չէ, թող մնա, այսի մի օր պետք կգա, եւ ասма ամեն բան հանում, թափում են եւ այն տարած դուրս եկավ եկեղեցու սահմաններից եւ մտավ մեր առօրյա կյանքերի մեջ։ Եվ այսօր հետաքրքիր մի բան ինչը խոսում է աստծո խոսքը։ Գիտեք ինչ ասում, ռոմեացից թղթում Պողոս Արաքյալը գրում է 12-րդ գլխում։ Եկեք obacillus 12-ը եւ հետաքրքիր մի բան ասում Պողոս Արաքյալը այստեղ։ Առաջի խոսքից ասում է՝ «Արդ Աստծո ողորմությամբ առաջում եմ ձեզ եղբայրներ, որ ձեր մարմինները մատուցեք քենթանի Զոհ Սուրբ եւ Աստվածահاجո, որը ձեր, ձեր բանավոր պաշտոն ասում է։ Եւ մի կերparանվեք այս, այս աշխարի կերparանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ»։ Որպե՞սի դուք քննեք աստծո կամքը, որն է բարի, հաճելի եւ կատարյալը։ Գիտեք, աստվածաշունչը խոսում է եւ Պողոս առաքելը ինքն է խոսում մի բանի մասին, որ մենք պետք է նորոգվենք, ոչ թե կերպարանան, կերպարանա փոխվենք այս աշխարի կերպարանքով, այլ մեր մտքի նորոգություն ունենանք։ Գիտես, երբ որ խոսում ենք մտածելակերպի նորոգության մասին, ես ինքս մտածում եմ, որ գիտես, ի՞նչս կարա, մի անգամ ասես դե ին մտածելակերպը այսինչ հարցում նորոգվęła, ուրեմն վերջ։ Գ անթանոր պրոցեսա ամբողջ գանկի ընթացքում մենք կարիք ենք ունենալու որոշակի բաների մեջ մեր մտածելակերպի փոփոխություն ունենանք գիտեք օրինակ երբ որ մենք երախաանք երխայ, ինչպես պողոս արաքյալը գրում է ոս ասումա երբ որ երախայի երախայի պես էի մտածում բայց երբ հասունացա երբ որ մեծացա, ասում է երախալությունը թողեցի, արդեն մեծիպես սկսեցի մտածել։ Գիտեք, կա, չէ՞ մտածելակեր, որ դու ասենք այս տարիքում սենցես մտածում, հետո անցնում ա որոշակի ժամանակ, հասկանում ես, որ չէ, այս տարիքում, երբ որ ժամանակը անցել է հասունությունը եկել է, դու այլ չես կարա այտենս մտածես, եւ սկսում ես փոխել քո մտածելակերպը։ Եվ հիմա ես գիրքը մտքի նորոքում գիրքը, ես գիտեք ինչա տալու, ես հետաքրքիր մի բան ա տալի, 3 այստեղ հավובה 8 յենթավերնագիր ա դրել։ Առաջինը դա մտքի վերափոխում եւ նորոգում, հետո տվեք եւ կտրվի։ Երորդը աղքատ մտածելակերպ, չորրորդը փնթի մտածելակերպ։ Սրանք ենթավերնագրերն են, որ ես իմ ուզում եմ կարդամ, հետո ժլատ մտածելակերպ, փարիսեացիական մտածելակերպ, մտքի նորոգում եւ Քրիստոսի միտքը։ Հիմա մենք այսօր կնայենք այս առաջին չորս ենթավերնագիրը եւ կքննարկենք այս ենթավերնագրերը, եւ ասում եմ մտքի վերափոխում եւ նորոգում։ Ինչա կատարվում, երբ որ մենք աշխարից գալիս ենք եկեղեցի, աշխարի մտածելակերպով կամ ասենք օրինակ երկար տարիներա գիտես եկեղեցում ենք ունենք մեր որոշակի մտածելակերպը, բայց գիտես մի բան տեղի ունենում, որ մենք հասկանում ենք շատ բաներ կա, որ մենք մեր մտածելակերպի պատճառով չենք կարող վերցնել։ Գիտեք Աստված Իսրայելի ժողովրդին ինչ ասեց՝ հանես Եգիպտոսի երկրից բենե ցանապատ, որպեսզի իր հետ հանդիպեն։ Եվ գիտեք, այդ հանդիպումից հետո ասած քես տանում եմ Կանանի երկիր։ Եկավ հասավ ժամանակը, եկավ հասավ պահը խոստումնքի երկիր մտնելու այդ ժամանակը։ Գիտեք, Մովսեսը լրտեսներ ուղարկեց 12 հոգի, որոնք հասարակ մարդիկ չեն, իշխաններ են։ Իսրայելի ժողովրդից, որոնք վստահելի մարդիկ են եւ գնացին երկիրը լրտեսելու հետե կան։ Գիտեք, տասննել նույն բանը 12-ն էլ նույն բանը տեսան 12-ն էլ նույն, նույն պատկերները նույն ամեն ինչով վերադարձան գիտեք 10-ը ինչ ասացին այն 10-ը ասածին մենք չենք կարա այդ երկիրը շարրանք որովհետև այնտեղ հսկաներ կան մենք իրանք համար կերակուր կլինեն այն 2-ն էլ գիտեք ինչ ասին ասին այնտեղ հսկաներ կա բայց իրանք մեր կերակուրը կլինեն գիտեք մենք տեսնում ենք երկու տեսակ մտածելակերպ որը մեկը հիմնված էր վախի վրա, հիմ բաների վրա, այն մեկը նորոգված էր, որ հիմնված էր Աստոխոսքի վրա։ Հեսուն ու Խաղը, որ կանգնեցին ու ասացին՝ «Տերը մեզ կերակուրա տվել իր անց համար։ Իրանք մեր կերակուրն են, մենք կարանք մտենք ու ժառանգենք, բայց այն 10 վախի պատճառով, գիտեք, նստած էին ու ասում են՝ մենք չենք կարա ժառանգենք։ Պտուղը լավնա, մրկերը լավն են, ամեն ինչ լավա, համապատասխանում են խոսքին, որ աստված ասել է, կաթու մեղը բխող երկիրա, իրոք հրաշալի երկիրա, բայց այնտեղ հսկաներ կան։ Որի պատճառով մենք չենք կարող մտնենք ու դա ժառանգենք։ Բայց այն երկուսն էլ, գիտեք, ասում են շատ լավա, ճիշտ է, եկեք գնանք, ասում են իրանք մեր կերակուրն են։ Հիմա նայեք, մտածելակերպը ինչա, մեզի անում։ Մեր մտածելակերպը կամ մեզ օրսնությունա լինում որ մենք մտենք ու ժառանգենք այն ինչ որ աստված պատրաստել է մեզ համար կամ մեր մտածելակերպը արկելքա հանդիսանում որ մենք չգնանք ու չժառանգենք մենք հետապահում մեն են խոսքունքներից այն ժառանգությունից ինչ որ Տերը պատրաստել է իմ ու քո համար բայց մենք շատ անգամ մտածում ենք կան մարդիկ որոնք մտածում են բայց ես իմ մտածելակերպը շատ լավնա եւ ես փոփոխման կարիք չունեմ ես մտածում եմ որ ճիշտ եմ մտածում կան չէ՞ այս մարդիկ որոշմեն ես ճիշտ եմ մտածում հիմա երբ մենք կարող ենք մեր մտածելակերպը փոփոխենք պո երբ մենք կարող ենք հասկանանք որ գիտես մենք կարիք ունենք որ մեր մտածելակերպը փոփոխենք պո այն ժամանակ երբ որ մենք տեսնենք որ ավելի արժեքավոր մտածելակերպա մեզ առաջարկվում այն ժամանակ երբ մենք որ մենք հասկանանք որ այն մտածելակերպը ինչ հոստոխս կը որ մեզ առաջարկումա ավելի բարձրá քան այն ինչ որ մենք ունենք Ճամանակ, մենք, եվ այդ ժամանակ մենք կարանկ համաձայն ենք, որ եթե ասենք ես ուզում եմ փո մտածելակերպի փոփոխում պո տեղի ունենամ, եւ ինչ ենք կարող թույլ ենք տալի, որ սուրփողին աշխատի մեջ, աշխատի մեջ մտածելակերպի հետ, որը պեսի այն լինի փոփոխված։ պո Գիտեք, շատ անգամ մենք գալիս ենք ասենք աշխարից ամեն մեկը աս մեր ընտանիքում տարբեր, գիտես, դաստիարակություն ստացած, տարբեր մշակույթի մեջ բարսրած, եւ մենք ուզում ենք մեր մտածելակերպը ^{*} բերենք եկեղեցի Եվ մենք ուզում ենք մեր մտածելակերպը մցնենք ծառայության մեջ, եւ մենք ուզում ենք մեր մտածելակերպը ամենտեղ, որտեղ գնում ենք, այտի տանենք։ Բայց շատ անգամ, գիտես, լինում ա դեպքեր, որ այն վնասում ա ոչ միայն մեզ, այլ նաեւ մեր կողքիններին։ Մեր բնավորությունը, մեր գործերը, մեր խայլերը, մեր վարկելը ինչը որ բխում ա մեր մտածելակերպից, որովհետեւ մենք մտածում ենք, որ եսի ցենս ճիշտ կլինի։ Կամ եսի ցենս պետք ա լինի։ Բացստվածաշունը մեզի ունի առաջարկներ։ Օրինակ կան մարդիկ, երբ որ խոսում ենք մտածելակերպի մասին, իրեն գալիս են եկեղեցի, տեսեք, ասենք մենք նկարներ ենք անել, որ մտածելակերպը ասենք հարցականներ կա, ասենք խառնաշփոթն, նայեք։ Ինքը խառնաշփոթը ու ասենք հանկարծ դասավորվում է ամեն բան։ Այս գծիկը ասենք դասավորվում է։ Նայեք, շատ անգամ ինձ մոտ է ասենք, «Մեր մտածելակերպում ասենք խառնաշփոթություն ա լրիվ» ամեն番 խառնվելա իրար։ Ինչ է կարիք ունի դարակների մեջ էլ ցին ու մեր, մեր մտածելակերպի դարակի մեջ դասավորելու։ Ու մենք այս օրերի ընթացքում, ոնց որ այս սեմինարների ընթացքում մենք կփորձենք հասկանանք, ինչ կա մեր կյանքում, մեր մտածելակերպում, որը որ, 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 որ նորոգության կարիք ունի եւ մենք նորից նորոգենք։ Գիտեք, այդ ժամանակ, երբ որ հովը այս դիրքը գրելա, սա ոչ միայն մեծ օշնությունն է հանդիսացել այդ ժամանակվա համար։ Եկեղեցու կյանքում ավագ սերունդի ներկայացուցիչները, մեր ծառայողները, մեր հովվները իրենք բոլորն էլ կը վկայեն, որ այո, այս ժամանակ այս গিրքը մեծ օշնություն է, այս গিրքը նայև հիմա է մեծ օշնություն։ Այս গিրքը նայև հիմա է մեծ օշնություն։ Գիտեք, հովիվը այս գրքում հետաքրքիր մի օրինակ է բերում, երբ որ այս ժամանակ իրենք եկեղեցին տեղափոխվում արդեն մեր առաջի շենքը, որը որ հիմա մեր սոցիալական շենքնա ծառայությունն է այնտեղ։ Գիտեք, այս գրքի մեջ հետաքրիր օրինակը աբերում, որ կային ծաղկամաններ պլաստմասի շշերի մեջ, որտեղ ծաղիկներ են աճացնում, եւ նա ասումა՝ վերջ։ Մենք միջև չթափենք այս պլաստմասի տարաները, մենք լավ ու նոր ծաղկամաններ չենք ունենա։ Եվ ի՞նչ են անում, թափում են այդ ծաղկամանները, որբեսի ունենան նոր, լավ, հաճելի, սիրուն ծաղկամաններ։ Եվ Շատ անգամ նույնը կատարում է հենց ոս մտքի մեջ։ Անցյալից եկած շատ բաներ, ինչ որ մեր կյանքում տեղ ա գտնում, բայց այն ժամանակ դա գործելա, հիմա չի գործում։ Հիմա պետքա նորոգություն գա, հիմա պետքա փոփոխվի, պո, որտեվ ժամանակներն են փոխվում։ Շատ-շատ բաներ են փոխվում։ Գիտեք, հիմա ես օրինակ, երբ որ երիտասարդների հետ աշխատում եք, ծառում եք երիտասարդների հետ, գիտեք, իրանք իմիկվա ժամանակվա մեջ, իմիկվա տեխնոլոգիաների մեջ ավելի առաջ են, քան ցանկամ, ասենք ես ինքս, որ այդքան է հերոու չեմ այդ ցերունդից որովհետև հիմնիկվա տեխնոլոգիաների ժամանակներերի մեջ իրանց մտածելակերպը ավելի առաջա գնաց է, քան ասենք մեր ու այդ ժամանակ մենք տեսնում ենք, ես տեսնում եմ մի բան, որ որը պես ես կարողնամ քայլեմ այս դրան համահույնջ, այս ներուդին համահույնջ, ինչ պետքա սովորել, ինչ որ բաներ, ես պետքա ինչ որ փոփոխությունների ենթարկվեմ իմ մտածելակերպը։ Ու ես կարծում եմ, որ ամեն մեկս մեր կյանքում, քանի դեռ ես երկրի վրա ենք, ապրում ենք, շնչում ենք, արտաշնչում ենք, ուրեմն կարիք ունենք փոփոխությունների կարիք ունենք փոփոխությունների մեր մտածելակերպի մեջ հենց որ կանգնեցինք ու ասենք վсё ես իմաս արել եմ արդեն վերջ այստեղ կանգենք առնում բայց աստված կանգ չի առնում աստված չի ուզում որ ոչ մեկ կանգ առնի աստված ուզում է որ մենք առաջ շարժվենք որտեղ աստված միչե մեր կյանքի վերջի օրը գիտես ունի պատրաստած բաներ իմ ու քո համար որ մենք պետքա գնանք, ժառանգենք, ծիրոճը ծառանք, միշտ մեր կյանքի վերջի օրը։ Դրանмар կարիք կա, որ մենք միշտ պետքա փոփոխության ենթարկվենք։ Ինչպես այս խոսքը, որ ասում են նորոգվենք մեր մտքի նորոգությամբ, գiðես 20 տարեկանում ես խոսքը գործում, 30-ում գործում, 40-ում գործում, 50-ում, 60-ում, 70-ում, 80-ում, ամեն ժամանակ գործում է։ Որ մենք պետքա ամեն ժամանակ, գiðես փոփոխության ենթարկվենք։ Եվ այստեղ գիտես այս 4 ենթավերնագրերի մեջ հետաքրքիր գիտեք տրված գրված է մտածելակերպերի մասին, ինչը որ մեր կյանքում միշտ փոփոխության պետքա ենթարկվի։ Նայեք, հաջորդ բանը ինչի մասին որ խոսում հոգած դասայս, մա տվեք եւ կտրվի։ Գիտեք, եթե որ մարտ գալիս է եկեղեցի առաջի անգամ եւ տեսնում է, որ այդեղ զոհաբերություն են հավաքում։ Առաջի բանը ինչը մտածում է, նա մտածում է հա այստեղ գումար են հավաքում ես չեմ կարող ասեմ որ բոլոր մարտիկեն են այտենց բայց մեծամասնությունը մտածում հատ այտենց իրա մտքով անցնում է բայց չեն հասկանում գիտեք իրանք տեսնում են այս բարը տվեք բայց իրանք հելը չգիտեմ եւ կտրվի անգամ մենք շատերս երբ որ գալիս ենք եկեղեցի եկ սովորում ենք արդեն որ պետքա տանք 10% պիտի տա զոհաբերությունը պիտի անկ տիրոջ համար, տիրոջ գործի համար։ Եվ գիտեք, շատ անգամ մեն գալիս ենք, տալիս ենք։ Բայց ել չենք սпасում, որ հեսա տրվելույա երբեմն։ Որտեվ ըստ սովորության, գիտես մենք սենց տալիս ենք։ Եվ հետաքրքիր է, որ գալիս ենք ու սենց ավտոմատ, ինչ որ ավտոմատիկ աշվաց, ինչ որ բանա, որ սենց տալիս ենք, բայց սրա հետևը կա կարևոր մի բան։ Ինչի մասին, որ տերը խոսում է։ Եվ կտրվի ձես։ Գիտեք շատերը քերտոնացած են իրանց եսի վրա, իրանց անձի վրա։ Գիտեք, մտածում եմ, որտам ինձանից կպակ ASCII։ Որտам իմը կկչանը։ Գիտեք, առակած թղթում հետաքրքիր մի տեղ կա, առակած գիրքը։ Խոսում է մի բանի մասին, ասում է՝ կա Սողոմոնի մասին, ասում է՝ կա որ çapից շատ խնայում է, բայց կարոտություն է գալիս հասма եւ կա որ ծրվում է եւ ավելանում է իհարկե մենք կարանկ ասենք եթե հարցը վերաբերվում է գիտես զոհաբերությանը այստեղ տասանորդին ծիրոճը տալուն չե մենք պետք է այն որ առավել խնայողաբար չլինենք որտեվ սրան մեջ կարա կարոտություն կա բայց եթե որ հարցը վերաբերում է տiroջ գործի համար տալու զոհաբերելը մենք պետք է հասկանանք որ մենք այստեղ պետք է ծրենք մենք այստեղ պետք է ցանենք ծրիվտանք ասեսմա որովհետև տiroջ գործից ասեսմա ավելանալու է էլի է ավելանալու ինչի շատ անգամ մեր մենք չենք կարող անցնենք այն սահմանը ինչին որ սովոր ենք որտեղ մտածելակերպում ինչ որ բարդույթներ կան պատնեշներ կան արգելքներ կան ինչի հիմա վրա մենք չենք կարող անցնենք այդ արգելքները Ոչ է, որ դու տեսնում ես մի բան, որ Աստծո խոսքը ոչ միայն ասում է՝ տուր, այլ նաև ասում է՝ տուր կտրվի քեզ։ Երբ որ Մատթեոսի ավետարանի մեջ Հիսուսն ասում է՝ «Մի հոգ սարա քո կյանքի համար ինչ ես ուտելու, ինչ ես հագնելու, այլ ասում է՝ Տերը հոգում է այդ ամենի չէ՞, որ դու Աստծո արքայությունը փնտրի ծիրոջ, արդարությունը փնտրի եւ ամեն բան կտրվի»։ Գես դու վերցնում ես այդ խոսքունքը եւ հենց է սա, որ քո մտածելակերպը ձևավորվում է արդեն ոչ թե այն սովորությունների, այն կարծրատիպերի հիման վրա, ինչ որ դու աշխարհից վերցրած եկել ես, կամ ես, այլ ձևավորվում է Աստոխոսկի հիման վրա, եւ այստեղ է, որ Պողոսն ասում, այլ նորոգվեք, որ մենք նորոգություն ենք բերում։ Դրա համար ցերներս շատ կարեւոր է, որ մենք ամեն մեկս մեր կյանքում վերապրենք ժամանակ առ ժամանակ մտածելակերպի նորոգություն ունենանք, որբեսի կարողանանք անցնենք, ավելի առաջ գնանք, ավելի ընթանանք ծիրոջ գործի մեջ, ավելի խորանանք, ավելի պատխաբեր լինենք, որ ծիրոջ անունը լավ ավելի փառավորվի։ Նայեք, հաջորդս մահախատ մտածելակերպ։ ահխատ մտածելակերպ։ Ո՞ն է ահխատ մտածելակերպը։ Հիմա միգուցե շատերս կարան մտածենք, որ դե գիտես Ես ճունեմ, որովհետեւ երկիրը երկիր չի, կամ էլ այս երկրում աշխատանք գտնելը այդքան էլ հեշտ չի, բայց գիտեք, ուսումնեմ ասեմ, որ մտածելակերպը, աղքատ մտածելակերպը ընդհանրապես ֆինանսի հետ կապ չունի։ Իմիք ունի, բայց ոչ ամբողջական։ Գիտեք ինչի, որովհետեւ դու կարաս շատ ֆինանս չունենաս, բայց թակավորական մտածես։ Եվ ես գրքի մեջ հետաքրքիր մի օրինակ կա, որ ես ուզում մեջ եմ մեջբերեմ այդ օրինակները, ամբողջ ես գրքից եմ մեջերում։ Գիտեք, որտեղ շատ մեծ սոցիալացում ու տպավորությունա թողելին կյանքի վրա, հետ կա թողը եւ ես ուզում եմ կիսվեմ այն ձեզ հետ։ Գիտեք, եթե որ Հոլվը գրում ասում է, որ մեկ անգամ նայելուց իր աշխատասենյակի պատուհանից տեստում է մի քույրիկ, մի տատիկ, որը այդքան է սոցիալապես բարվոք վիճակում չի լինում, բայց տեստում է թե ո՞նց է ինքը իր հակոստը բերում գթության ծառայությանը զոհաբերում եւ հանկարծ տեսնում է մեկին, ով մեծ տողրակով ասում է դուրս էր գալիս հակոստը վերցրած դուրս էր գալիս եւ ճանապարհին միքին է տեսնում եւ ուզում է իրանից ինչ որ ասում է ինձ մի հակոստոր եւ նա ասում է գնա այնտեղ գթությանը ասա կարող է kezőլ տան եւ বেরում է զուգահեռ որ մտածելակերպի մեջ Գիտես, eskina tekus chuner, baş mtatselakerpov aghkat ch'er, qarumer zoa berer, qarumer kisver. Baş en meke vor ekel er tanelu shat uner. Gides mtatselakerpov aghkat er. Cher qarum k kisver urishneri het. Gidik shat ankam aghkat mtatselakerpov martik, gides du qaroghat esnes mtatses es inch marta karikneri mech a, baş yerfor khnnes et martukyan k tesnes tesnes vor yete 10-its vat a, 10000-its lav a. Ու ինքը միստ տպավորություն է ստեղծում իր 4 բոլորով։ Գիտեք, ստեղծում ա տպավորություն, որ բոլորը իրան խղճան, բոլորը տեսնեն, որ ինքը կարեկավար է, որ բոլորը իրան օգնեն։ Մինչ դեռ իրական աղքատ մարդը ոչ մեկի չի ուզում ցույց տա, որ ինքը աղքատ է։ Դրա համար մենք պետքա հասկանանք, մեր կյանքում իրականում տնտեսական է, իրականում ֆինանսական է այդ խնդիրը, որ մենք չունենք շատ բան անելու։ Թե մեր մտածելակերպնա տեմեր մտածելակերպն է գիտեք կան մարտիկ որ երբոր ինչ, ինչ որ մի բանկ աշմակերվում է ինչ որ մի բան արվում է գիտեք այս մարտիկ միշտ այն որ ասում ես սպասում եմ որ մեկը իրանց համար արի անի բայց կան մարտիկ որ իրականում դու գիտես որ այդ մարտը չունի ոչ մի բան, դրա համար ոչ մի բան չի ուզում անի, չի կարողանում անի, բայց ցանկությունը շատ հնարավորության դեպքում ինքը դնում է իր միջոցները, դնում է իր հնարավորությունները, բայց ամեն անգամ չի ծստացվում, բայց կան մարդիկ, որոնք որ ամեն անգամ կարանան, բայց մտածելակերպի պատճառով իրանք սպասում են, որ իրանք անեն։ Դրա համար տեսեք, այս ամեն բնագավառների մեջ ժամանակ առ ժամանակ, գիտես, մենք առանջվում ենք այդպես բաների հետ։ Եվ Աստված ուզում է, որ մեր կյանքում նորոգություն բերի այս բնակավարներում, որովհետև այս ամեն ինչի հետև Աստված մեծ օշնություններ ունի իմոքի համար պատրաստած։ Ու այդ օշնությունների ճանապարհին, ինչպես ասես, դիտեք կան արքելքներ։ Կան արքելքներ։ Որը որ մեզ ցույց տալի, որ մենք պետքա անցնենք, որ մենք պետքա առաջ շարժվենք, որ պեսի կարողանանք ժառանգենք այն ամեն ինչը, ինչ որ Տերը պատրաստած ունի իմոքի համար։ Եմ մյուսը դա փնթի մտածելակերպնա թափթոփած փնթի մտածելակերպը որը որ նորից նորոգության կարիք ունի։ Գիտեք մտածելակերպը, այս մտածելակերպը, նայեք, ինքը շատ անգամ կապված է մեր նյերսի հետ։ Հիսուսն ասում է, եթե որ բաժակի նյերսը մաքրես, դուրսը մաքուր կլինի։ Գիտե ներսը կեղտոտ է, ինչքան ուզում ես դուրսը մաքրի։ Մեկ է ներսը կեղտոտ մնում։ Ձեր համար Աստված ուզում է, որ մեզ նորոքի, մեզ սրբի, մեզ մաքրի։ Առաջի բանը, երբ որ մենք, երբ որ մենք, մենք գալիս ենք Հիսուսին, գիտե նա իր արյունով սրբում է մեզ, մաքրում է։ Կարքի է べる ու մեր կյանքում ամեն բան դե իր նույնը մեր մտածելակերպի մեջ է որ մեր մտածելակերպում ամեն ինչ խառնված է քաոս է մենք չենք կարող հասկանալ կոռնա ճիշտ որնա սխալ որնա լավը որնա վատը եւ այդեղ կարիք ունի դասավորվելու Պատկերացրու մի տուն որ դու մտնում ես ու անն թա թափած այդ տունը այն դարակի իրերը որը որ պետքա պահարանում լինի դարակի մեջ այ այնակի մեջտեղում լծրած Ես մարդը մի զբաղվածա տարբեր գործերով ու ժամանակ չի տրամադրում, որպեսզի իր ատունը կարգի բերի։ Երբեմն մեր կյանքն է այտենց։ Մեր ներսն է այտենց։ Ամեն բան թափթփված, ամեն բան գիտես այսպես, ու ասում ենք, «Խիա, մեր կյանքում սենց»։ Գիտեք, որովհետև մեր կյանքում այստեղ խնդիր ունենք, մտածելակերպի խնդիր ունենք։ Մտածելակերպի խնդիր ունենք։ Գիտեք, ես չանաչմենց մինտանիքի Երբ որ գնում էինք իրանց տուն, իրանց տունը գիտեք ինչ վիճակ էր։ Միշտ խառն էր, միշտ խառը։ Եվ ի՞նչն էր հետաքրքիր, որ իրանց երեխékը մեծանում են ու մեծացել են ու այդ նույն մտածելակերպը փոխանցվել էր իրանց երեխային։ Որտեղ երեխékը տեսել են, աչքները սովորել են, ի՞նչ տեսել են, այն ընթորինակել են։ Եվ մի կարևոր բան հասկացանք այդ օրը, որ գիտես Անքան կարևոր է որ մեզանից հետո էկո խսերունը երբոր նայում ես հասկանամ մի բան որ մեզանից առաջ գնացողները փնթի մտածելակերպ չեն ունեցել այլ ամեն ինչ կոկիկ, ակուռատնի իր տեղը դասավորված ամեն բան գիտեք մենք parb beraber ժամանակ առ ժամանակ օրինակ եկեղեցում կազմակերպում ենք շափատորիակ ի՞նչ են կազմակերպում շափատորիակ որտեվ տեսնում ենք որ կան բաներ բան բան որ Սահմանը անցել է, պետքա կարգի վերեն էս բաները։ Եվ ժամանակ առ ժամանակ, երբ որ հավաքվում է ինչ-որ որոշակի ախբեր, կուտակվում է, մենք հետո հավաքվում ենք ամբողջ եկեղեցով, մեր հովիմներով, ծառայողներով, բոլորով իրար հետ եւ ախպը շենքից դուրս ենք անում։ Всё, թափում ենք այդ ախպը, ամեն բան դասավորում ենք, իրա դարակների մեջ ենք դնում։ Գիտեք, մեր կյանքը նմանա հենց դրան, որ ժամանակ առ ժամանակ մենք էլ պետքա մի հատ անցնենք տեսնեք ի՞նչն է որ այս ընթացքում այս ժամանակի ընթացքում ի՞նչ կեղտեր կա որ եկե անգելա մեր կյանքի մեջ սկսենք փոփոխել պո սկսենք հանել մեզանից դուս գցել այդ ամենը ամեն ինչը եւ սկսենք նորոգել մեր մտածելակերպը որպեսի մենք կարողանանք նորոգված մտածելակերպ ունենանք որ ավելի արդյունավետ լինի գիտես այն մարդիկ ովքեր անընդհատ այս պրոցեսի մեջ են եւ պրոգրեսս ունեն մտածելակերպի նորոգման հետ։ Գիտես, այս մարդկանցից եթե մեր մտածելակերպը նոր չի նորոգվում, մենք դժվարանում ենք շփվել ու առաջ գնալ, որտեվ տեսնում ենք ինքը մտածելակերպի առաջնդացա ունենում։ Բայց մենք չենք կարող ու հետո գիտեք ինչ ենք անում, սկսում ենք մեղադրել։ ասում ենք հլա տեսար հպարտացելա ոչիլ չենք տայուն որ ինքը մտածելա կերպի նորոգության պատճառով իր մեդքը առաջա գնաց է սլանումը բայց մենք հլը մնացել ենք նույնը նույն մտածելա կերպին ու սկսում ենք մեղածրել մարդկանց այնինչ որ մենք պետքա հասկանանք որ այս մարդը իր մտածելա կերպը նորոգելա գնացելա առաջ տերը օրսնելա հաղթահարելա որոշակի գիտեք բարթույթներ անցելա դրա վրով իսկ հասարակությունը գիտեք ինչա ուզում անի Ոզմա մեծ տիպի, որ մտածինես ոնց որ ես եմ մտածում։ Ինձանից շ տարբերվես հանկարծ։ Բարեկամները, ազգականները, բոլորը դառնում ես հավատացալ, ասում ես ես չեմ խմում։ Ոսման հałավ ինչ, ի՞նչ է եղել, որ ինձ էս քեզի մեզանից բարսեր դնում։ Կարո՞ղ է մենք ինչ ենք են անում։ Գիտես քո մտածելակերպը փոխփոխվում է։ Հանկարծ գալիս են ընկերուիները, ընկերները, ծանոթները, որ նորից բամբասեն, մեկի կյանքը դնեն, վերցնեն, դոսմաս կներես ինքն միտքն նորոկված է ես եմ խոսում ուրիշից իրաբացակայության վախտ Ոսման լավ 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 քեզ եսիմ ինչի՞տեղ մի դիր նայ գիտեք ինչի որտեվ չնորոկված մտածելակերպը նորոկվացի հետ չի կարում գնա չի կարում քայլի դրաမှာ շատ կարևոր է սիրներես որpesի մենք միևնույն մտքի մեջ, միևնույն հոգու մեջ նորոգված Կարենան գնանք առաջ, ինչը որ Աստո խոսքն ասում է, որ առաջի դարի եկեղեցին Գորսคารակելուսում ասում է, նույն մտքի մեջ, նույն հոգու մեջ գնում են առաջ, ասում է եւ հավատացյալների բազմության սիրտը եւ հոգին նույնն էր։ Որպեսի մեր կյանքում էլ գա այս միաբանությունը, այս նույն մտածելակերպի Աստվածաշնչյան հիմքերի, գիտեք, այն ամեն տարբեր-տարբեր իրավիճակներում դրսևորելու ծiroջ խոսքի մեջ քայլելու այս կարևորությունը ունենանք, մենք ունենք ժամանակ առ ժամանակ նորոգելու մեր մտածելակերպը։ Դրա մասին իրեններս գիտեք, ça մի հրաշալի գիրքա, որը որ գիտեք շատ կարևոր է, որովհետեւի մենք ամեն մեկս ունենանք, կարդանք այն մարտիկովքեր, որ կարդացել են այս գիրքը, գիտեք, ես սուղակի Հորդորում եմ, եմ ձեզ անպայման թողես գիրքը դառնա այս ամիս ձեր սեղանի գիրքը որ դուք անցնեք սրա վրով։ Էն մարդիկ ովքեր չունեն, խորհուրդ եմ տալի անպայման կարդացեք։ Սա մեծ օգնություն կլինի քեզ համար։ Գիտեք, מיնա այի ոչ մի բանի, מיնա իրավիճակներին, מיնա ընդհանրապես քո տարիքին, քանի տարեկան ես դու, քանի տարեկան էл որ ուզում ես լինես իրլիս։ Գիտես այն քեզ պետք է։ Աբราհամ աստծո խոստում կը կըրելով իր ներսում, գիտեք Տերը հստակ խոսացել էր, որ քեզանից ձավակ եմ ունենալու, ու գիտեք ինչ էր նստած իր վրանի մեջ, վախերը եկել էին, պատել էին, սարսափները սենց։ ու նստած մտածում էր, ասում էր՝ ես ձավակ չունեմ։ Ինչ էս եղիազարնա լինելու իմ ժառանգորդը։ Որբեսի Աստված կարենար իր հետ խոսար։ Գիտեք ինչ արեց։ Աստում պետք է որ Աբրահամին հաներ իր մտածելակերպի այդ վրանի մեջից, ասեր դե դուրս արի այդ վրանի մեջից, հենա այ երկինք, որտեղ աստղերի բազմությունն է։ Հենա այ երկրից այլը, կարាស់ համարած, չես կարա այդքանը լինելու խոսեր ունเด։ Դրա համար որոպե՞սի Աստված կարո՞նա մեր կյանքում մեզ ավելի առաջ տանելու։ Աստված ուզումա որ մենք մտածելակերպի այն տեղ որտեղ որ մենք հիմա կանգ, մեզ դուրս hani այդ երից։ Մի հատ նոր բանի մեջ մցնի, որ մենք կարողանանք տեսնել այն ամեն ինչը, այն սքանչելիկներ, այն խորուրտներ, այն հրաշքներ, այն խոստումներ, այն լիությունը, որը Աստված ունի քես համար, ինձ համար, ամեն մեկիս համար։ Գիտես, այստեղ փողոս ասում, որ պեսի կարողանանք քննենք, թե որն է Աստծո կամքը, որը բարին, հաճելին ու կատարյալն է վախի մտածելակերպի մեջ ապրելը դա աստոքամ քի չի դրա համար մեզ ի՞նչ է պետք մեզ պետք է նորոգենք մեր միտքը աստոք խոսքով որ պեսի ոչ թե վախով նստենք այլ նորոգենք որ խոսմունքը գա խոսքը գա հավածքը բարսանա մեր ներսում եւ մենք դուրս գանք ու սկսենք գործը հավածքի հիման վրա արդեն դրա համար ամեն մեկս կարիք ունենք սիրելիներս մեր մտածելակերպը նորոգելու, քայլելու առաջ եւ երբ որ կգնանք որոշակի ճանապարհ կանցնենք, կհասնենք ինչ-որ միտեղ, ու արդեն կտեսնենք, որ մենք ինչ-որ մի բան հասել ենք այս մտածելակերպի նորոգման պատճառով, այստեղ կգա արդեն մյուս փուլը։ կգա մի նոր փուլ, որ ոնց անենք, որ մեր մտածելակերպը ավելի նորոգվի, որ ել ավելի անցնենք տարածությունը, ել ավելի անցնենք ծառան, որովհետեւ այն ինչը որ մեզ պետք է այս ճանապարհի համար, Հաջորդ ցանապարհի համար հիմա մեր մտածելակերպը կարիք ունի ավելի նորոգվելու։ Ամեն։